պատմության ֆակուլտետ ընդունվել եմ հենց պատմության ֆակուլտետ ընդունվելու համար։ Ընդունվել եմ առաջին հայտով, չդիմելով որևէ այլ տեղ, նպատակ ունենալով այսպես կոնկրետ դառնալ ազգագրագետ։ Այդ մի հետաքրքիր աշխարհ է, որ քեզ տանում է, ու դու ստիպված ես ուսումնասիրել, չգիտեմ, երկու պարից, որը որ ստանդարտ ազգագրական է, մինչև խոհանոց, մինչև որոշակի տոներ, բարբառներ, մշակութային տարածքներ։ ԵՊՀ-ում ունեմ ասենց շատ հետաքրքիր ու ասենց վառ հուշերով լի մի ամբողջ 10 տարի, սկսած ուսանողական տարիներից, երբ ակտիվ մասնակցում էի ուս խորհրդի աշխատանքներին, ակտիվ մասնակցում էի ՈՒԳՀ կոնֆերանսներին, զբաղվում եմ ոչ նյութական մշակութային ժառանգության խնդիրներով, քաղաքականությամբ, պահպանության խնդիրներով։ Հետաքրքրությունը սկսել է մագիստրատուրայի տարիներից, մագիստրոսական թեզն է եղել այդ թեմայով նվիրված Հայաստանին, հիմա որպես թեկնածուական փորձում եմ գրել Հարավային Կովկասի քաղաքականությունը պահպանության։ Ասպիրանտուրայի տարիներին ու արդեն պայմանավորված նրանով, որ երիտասարդ եմ, ամբիոնում եմ աշխատում, ֆակուլտետում եմ, ասենց լայն հնարավորություններ բացվեց մասնակցելու տարբեր հետազոտական աշխատանքների, տարբեր դրամաշնորային ծրագրերի։ Ամենավերջին դրամաշնորը, որ կապված է ԵՊՀ-ի հետ, դա վերջերս հայտարարված Արցախի ժառանգության պահպանության նվիրված դրամաշնորներ ներքին, որտեղ մասնակցեցինք հնագիտա ազգագրական խմբով և ներկայացնում ենք Արցախից Հայաստան բերված և նյութական և հոգևոր մշակույթի այն, փորձում ենք հավաքագրել այն ամեն ինչը, ինչ որ քաղաքացիներն են իրենց հետ բերել, ինչ որ թանգարաններն են Արցախի թանգարաններից ստացել ժառանգություն։ Դրամաշնորը դեռևս ընթացքի մեջ է, քանի որ մեր մասնագիտությունը, գիտությունների հնագիտությունն ու ազգագրությունը, գիտությունների ազգային ակադեմիայում ունի որպես այդպիսին առանձին մի ինստիտուտ, պլյուս դրան ԵՊՀ-ը կազմի մեջ կա հնագիտության ազգագրության լաբորատորիա, իրարից առանձին գործում են հնագիտական հետազոտությունների լաբորատորիա և ազգաբանական, մարդաբանական հետազոտությունների լաբորատորիա, այս 4 կառույցը միասին շատ աշխատում են մի օրգանիզմի պես, մի գրանտ կամ մի դրամաշնոր, որը որ գալիս է դրսից, օգտվում են այդ դրամաշնորից բոլոր կարծի անդամները։ Հիմնականում հետազոտողները, որոնք որ օրինակ աշխատում են մեր հնագիտության կամ ազգագրության հետազոտական լաբորատորիաներում, աշխատում են նաև հնագիտության ազգագրության ինստիտուտում, աշխատում են նաև ամբիոնում, դասախոսում են։ ԵՊՀ-ն տալիս է այն բոլոր հնարավորությունները, որ մարդկանց մտքով կարող է անցնել, ու այն աջակցությունը, որը որ հիմա է տալիս հետազոտողներին կամ ուսանողներին, շատ երկար ժամանակ չի եղել, ու դա մոտիվացնում է և քեզ որպես դասախոս, և քեզ որպես ասպիրանտ, և քեզ որպես հետազոտող։ Ուսանողը բակալավրի տարիներից ունենում է մի ֆանտաստիկ հնարավորություն հենց գործնական հասկանալու, թե ինչ է հետազոտությունը, ինչպես օգտվել արխիվներից, ինչպես գրել գիտական հոդված, որը որ հետագայում իրենց աշխատանքները շատ ավելի հեշտ է դարձնում։